Շահիս 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivarobet.am կայքում։ Մեծ արգո պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ես եւս ցանկանում եմ բոլորիդ անխտի շնորհակալություն հայտնել շահագրգ քննարկման համար եւ հակիր ճանդրադառնալ հնչած մտահոգություններին, ինչպես էլ մենք փաթեթավորենք աշխարհում ցավոք սրտի թե բարեբախտաբար այս դեպքում նման բարեհաջող փորձեր կան խնդրի ռադիկալ կարգավորման։ Ձեզանից յուրաքանչյուրը, եթե առիթ հնարություն ունենա լինելու Իսրայելում, օրինակ եմ ես բերում, կարող է հետաքրքրվել, թե ինչպես է գործում այդ սահմանափակումները, նաև տեխնիկական արգելափակման առումով։ Պարոն փոխնախագահ, քաղաքական աջակցության տեսանկյունից դուք միանգամայն ճիշտ եք, ցավոք սրտի ես նկատում եմ քաղաքական աջակցության, ես նկատում եմ, որ այս կարևոր նախագիծը ցավոք սրտի չունի այն քաղաքական աջակցությունը, որը կօգներ այն վերացել, ուրեմն վերացել գործող օրենքի։ Պարոն Սիմոնյան, ամբողջ հարցը վերաբերում է նրան, ես ինչպես ասացի, խնդիրները իրենց լուծելու ճիշտ ժամանակն ունեն։ Երբեմն այդ խնդիրները ոչ մեկ քայլ առաջ և ոչ էլ մեկ քայլ հետո հնարավոր չի լինում լուծել։ Ես իհարկե հիասթափված եմ, ես զգում եմ, ես տեսնում եմ, որ նախագիծը չի ստանալու բավարար աջակցություն, բայց ես շատ հուսով եմ, որ գալիք խորհրդարանում դուք կշարունակեք հետամուտ լինել խնդրի կարգավորմանը, իսկ ես լրել այն առանց այդ մասին բարձրաձայնելու, պարզապես ամեն անգամ, երբ մեր մամուլում տեղեկություններ կհայտնվեն այս խնդրի հետ կապված հանցագործությունների կամ դժբախտ տեղի ունեցող դեպքերի, մարդկային խեղված ճակատագրերի մասին, ես ձեզ ուղղակի Facebook-յան Messenger-ով լրելայն կուղարկեմ բոլոր այդ դեպքերի մասին հաղորդագրություններ։ Ինչ վերաբերում է կառավարությունների կողմից ուրեմն ունեցած տարբեր ժամանակներում մոտեցմանը, նախկին կառավարություններին կարիք չկա ինձանից պաշտպանելու, սա հորդոր իմ բոլոր գործընկերներին, ավելացնեմ, ճիշտ հիմնավորումները նախկին կառավարությունների, թե ինչու այս օրենքի նախագիծը պետք չի դնել շրջանառության մեջ, եղել են բառացիորեն նույնը, ինչպիսի հիմնավորում ներկայացրել է գործող կառավարությունը օրինակցի վերաբերյալ։ Կարող ենք հազար փաստարկ բերել ներկայացված օրենքի նախագծի վերաբերյալ, բայց խնդրում եմ, չօգտագործենք եզրաբանություն, որը կարող է վիրավորական լինել ոչ միայն օրենքի նախագծի հեղինակների համար, այլ ազգային ժողովի աշխատակազմի և այն փորձագետների համար, իրավաբաններ, տնտեսագետներ, որոնք աշխատել են, փայլուն մասնագետներ այս օրենքի նախագծի կազման համար։ Ներկայացված նախագիծը քինախնդրության փորձ է գործող իշխանությունների հանդեպ։ Ես ձեզ ասել եմ, պարոն Սիմոնյան, ես դա համարում եմ անձնական վիրավորում։ Ինձ պետք է շատ վատ ճանաչել նման եզրակացություն, նման եզրակացություն անելու համար։ Օրենքի նախագծի ապագայի հետ կապված ես առավել քան վստահ եմ, որ մի օր հայաստանյան որևէ կառավարություն ստիպված է լինելու գնալու խնդրի կարգավորման ռադիկալ ճանապարհով, ես պարզապես դրանում վստահ եմ։ Եվ ավարտելով իմ եզրափակիչ խոսքը, ցանկանում եմ կիսվել ևս մեկ իմ ունեցած տպավորությամբ։ Ինձ մոտ իսկապես տպավորություն է, որ բոլոր իշխանությունները անխուսափելիորեն անցնում են նույն ճանապարհով, երբ կառավարության պաշտոնյաները ամեն ինչ անում են հիմնավորելու մի բան, որը գրեթե հնարավոր չէ հիմնավորել, երբ հայտնվում են մարդիկ, ովքեր փորձում են տվյալ իշխանությանը մատուցել աննկարագրելիորեն արջի ծառայություն, եւ այդպես, պարոն Սիմոնյան, ծնվում է իշխանությունների մշտական սինդրոմը, երբ դալիճից դուրս կա մեկ իրականություն, բայց դալիճում այս կամ այն պատճառով փորձ է արվում ստեղծել լրիվ այլ իրականություն։ Բոլորին շնորհակալություն եմ այդ ուշագրգի քննարկման համար։